Հունիսի 1-ից Հայաստանում իրավապահները հատուկ սարքով ստուգում են մեքենաների ապակիների լուսաթափանցելիությունը։ Բարեկային ծառայողները կկանգնեցնեն այն վարորդներին, որոնց ավտոմեքենայի առջևի կողային ապակիները թաղանթապատված կլինեն։ Եթե սարքը, մեքենայի առջևի և կողային ապակիների լուսաթափանցելիությունը 70%-ից պակաս ցույց տա, ապա վարորդը կտուգանվի 25,000 դրամով։ Այս ամենն արվում է վարորդների ու հետիոտների անվտանգությունն ապահովելու, թե այն այնուամենայնիվ ընդունված հերթական անիրականալի օրենքներից է։ Քաղաքացիների կարծիքները խիստ տարբերվում են։ Լուսաթափանցիկ այս օրենքի մեջ ալավերտիները մութ կողմեր են տեսնում։ Երևի բուջ են դարդակալը ցնում են, էլի ես շատ իմանամ։ Ամեն բանով մի մահանա գտնում են, մի բան անում են, այնքան շոֆերնուցը մի փող են տանում, էլի ես շատ գիտեմ։ Հիմա Շուշենի անց ի՞նչ խնգար է։ Դժոխ վարորդն ալում։ Հիմա հասարակ մեզին 370 դրամ է։ Մաքուր էլի, մաքուր չէլի տարբերություն չկա, էլի։ Չի խանգարի։ Հա, ճիշտ վարող է, ճիշտ է վարում։ Դա խանգարու խանգամանք չի։ Մեր երկրում շատ օրը բան խնդիրներ կա, բայց չնան։ Սա հանում են, որտեղ շտապի գործա, էլի։ Շտրաֆով են ապրում։ Վարորդներից ոմանք արդեն վաղուց ոչ մքեցված ապակիներով են վարում։ Ոմանք էլ օրենքը անտրամաբանական են համարում, բայց վարորդն ինչպես կարող է իմանալ, ապակիների լուսաթափանցելիությունը նորմային համապատասխան է, թե ոչ։ Նաց փողն է հետաքրքրում, մարդկանց տուգան են, փողերը իրանց բուջեն, փողերն ավելցնեն, իրանք պրտակեն, ուտեն, ուրխանան։ Վարորդները միանշանակ չեն ընդունում խստացումը, համացանցումը փողոցներում քննարկումները չեն դադարում, շատերը պնդում են, որ մուկ ապակիները առաջին հերթին արևից են պաշտպանում, անձնական և ուրիշների աչքից անհասանելի տարածք են ստեղծում։ Վարորդները նաև հարց են բարձրացնում, ինչու հենց հիմա գործադիրը հիշեց մուկ ապակիների մասին։ Լավ էլի ձեր ցավը տանեմ, վարև նորմալ է, բիզնես է դա, այդի պարզ ասեմ, բիզնես, մարդիկ փող են սարքում։ Պատրաստվում եք հանել հերացնել։ Իմս հանածը։ Էլ ի՞նչ պատրաստվում։ Որի հանածը։ Որ եք հանել։ Հա։ Ես էլ եմ հանել, բայց փոշմանել եմ։ Որ հանում։ Որ արևը սկսում է հուպտալով։ Էս բարձ շուշա քշելով մի քիչ են չիլում, էլի։ Մուքը ավելի լավն է, հարմար է։ Արևն այդքան մեջ չի մտնում, բան չի անում։ Դե վթարը ես չեմ կարծում դրանից վթար կլինի։ Սա սրանից վթար երբեք չի լինի։ Շատ բաներ կա, որ կարելի է անով զբաղվել, ոչ թե ասենք հենց մաներ բաներով։ Այդ չեր մնացել էլի մի խոսքով։ Չէ, իհարկե սխալի։ Մարդկանց սարքել են տուգանքի մատերիալ։ Ուզեն թե չուզեն, վարորդները չակերտավոր տուգանելու ապրանք չդառնալու համար պետք է հեռացնեն առջևի կողային ապակիների թաղանթապատումը կամ փոխարինեն մքեցված ապակիները, պահպանելով լուսաթափանցելիության թույլատրելի չափը։ Իսկ նրանք, ովքեր չգիտեն, թե որքան է իրենց ապակիների լուսաթափանցելիությունը, պարտավոր են կանգնեցնել պարեկներին, ավտոտեսուչներին և պահանջել, որ նրանք չափեն իրենց մեքենաների ներսը, հանրությանն ի ցույց դնելու սեփական ապակիների հնարավորություններ։ Հակառակ դեպքում առաջին անգամ կտուգանվեն 25,000 դրամով, իսկ երկրորդ անգամ տուգանքի երկրաչափական կորը կհասնի 120,000-ի սահմանագիծը։ Մանանավարոսյան, Դավիթ Թամազյան, Լուրերանկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։